նկարի, քու նկարի մենակ ամենակարը չելու պատը։ Նկարում ես։ Ոտ։ Մի հատ բան, ժողովուր ջան, նորմալ չէ, նայք ես ոնց եք, ինչու՞ այսպես չէ։ Նախաձեռնությանը, որը կոչվում է fake news denial-ը գրածը։ Եվ նաև մենք ներկապային մաքրում ենք այդ հայտարարություններից քաղաքի երեւ մայրաքաղաքի կենտրոնը, նաև քանի որ այլ քաղաքներում կա, որ նաև այդ թվում նաև Գյումրի, նաև Մարալիկում, մի խոսքով որտեղ որ կա, կոչ եմ անում այդ սիրելի հայրենակիցներին ի պաշտպան կանել մեր հեղափոխության արժեքներին եւ միանալ մեր նախաձեռնությանը, որը որ կոչվում է fake news delay։ Շնորհակալություն։